Անահիտ Թոփչյանանունը գրական աշխարհ մտավ 20 տարի առաջ։ Նա հանդիսատեսին հայտնի է դրամատիկական թատրոնում եւ խորթային կինոյում իր կերտած ինքնատիպ դերերով, այսպես կոչված բաց եւ համարձակ տեսարաններով։ Անվերջորեն սպասում ենք նոր խոսքի, նոր ստեղծագործությունների, որոնք չափազանց ինքնատիպ են եւ իրենց կոմպոզիցիոն դրսեւորումներով եւ իրենց ժանրային հատկություններով։ Այսօր կոլոր սեղանի շուրջ արձակագիր դերասանուհին ներկայացրեց իր նոր ստեղծագործությունը։ Instagram վեպում նա բացահայտում է կնոջներ աշխարհը հոգեկան եւ մարմնական սերը ներկայացնելով որպես մեկ ամբողջություն։ Instagram-ում իսկապես տագնապներ կան, հասարակությունը եւ կինը, բնավորություն եւ պերսոնաժ, եւ բնավորություն եւ անհատականություն, ամուսնություն եւ ցանկությունների նոր վերընդյուղումներ, հոգեբանական վիպակ է գրել։ Ըստ սցենարի, կինը իմանալով ամուսնու դավաճանության մասին, ակամա դավաճանում է նրան, բայց ի վերջո հաղթում է առողջապանականությունը եւ իհարկե սերը։ Արվեստագետը, որ ամենամեծ հոգեկան տառապանքն է, որ կրում է, արվեստագետի պարտությունը կյանքում մեզ համար արդեն դա տագնապի խորհրդանիշն է։ Բեմարվեստից հետո միանգամից գրականություն ճանապարհը կարճ է եղել Ֆրանսիայում ապրած տարիներին, ինչպես ասում է Անահիտ Թոփչյանը, միջավայրը նրան ուղղակի նետեց գրական աշխարհ։ Ես հայտնաբերեցի ինձ համար մի նոր աշխարհ Ֆրանսիայում, որը ցնցեց։ Մենք այդ Եվրոպան գիտեինք զուտ գրականությունից, ֆիլմերից, արվեստից, բայց կյանքը բոլորովին այլ էր։ Եվ դա ինձ շատ հետաքրքրեց, ցնցեց պարզապես։ Լուսինե Ղազարյան, ԱՊՖ։